Շնորհակալ եմ որ պարոն Արշակյանը ավելորդ չթխկացնի Սևանին նաև նկատելով քվեարկության ակնկալիք պատկերը շատ ավելի համառոտ կլինեմ Հարգելի գործընկերներ այս կառավարությունը 21-26 թվականների ծրագրում նպատակ է ձևակերպել մեջբերում կառավարությունը քայլեր է ձեռնարկելու մինչև 26 թվականը նվազագույն կենսաթոշակի եւ միջին կենսաթոշակի չափերը հավասարեցնել պարենային եւ սպառողական զամբյուղների արժեքներին ինչպես նաեւ վերացնել ծայրահեղ աղքատությունը հիշեցնեմ պարենային զամբյուղի արժեք ամսական 37800 դրամ է սպառողական նվազագույն զամբյուղի արժեքը 71000 դրամ այսօր նվազագույն կենսաթոշակը 26500 դրամ է միջին կենսաթոշակը 44000 դրամ Մենք առաջարկում ենք չսպասել մինչև 26 թվականը, այլ ամեն տարի տոկոսային հարաբերակցությամբ գնալ այդ նպատակին։ Միջին կենսաթոշակը 2024-ի հունվարի 1-ից սպառողական զամբյուղը 70% դարձնել, հաջորդ տարի 80% եւ այդպես շարունակ նույնը նպաստների մասով։ Կառավարությունը դեմ է օրենքով սահմանելուն, ասում է չկունություն եմ ուզում, ձեռքերս մի կապեք։ Շնորհակալ եմ։